Ինչպես տեսնում եք, անելու ենք փորձարկում։ Եկեք առաջինը սկսենք սրանից։ Լողիկներ են, շոկոլադով, եկեք բացենք։ Շոկոլադը երևի թե չորացած է։ Հա, ամբողջությամբ չոր է։ Օ, այստեղ էլ ձողիկներն են։ Եկեք շոկոլադը հալեցնեմ, որ կարողանանք փորձել։ Շոկոլադը հալվեց, եկեք փորձենք։ Եվ ձողիկներն են շատ համով, և շոկոլադը, այս մեկն էլ եմ գնահատում 10-ից 10։ Եկեք փորձենք լիմոնի համի ֆանտա։ Բացեմ։ Ու փորձում ենք։ Ունի նուրբ լիմոնի համ ու շատ քաղցր չի, գնահատում եմ 10-ից 10։ Հաջորդը եկեք փորձենք այս չիպսը, իրականում շատ մատչելի էր, այսքանին վճարել եմ 300 դրամ։ Գալիս է շատ սուր պանրի համ, ունի այս տեսքը։ Շատ համով էր ու նման է Cheetos-ին։ Գնահատում եմ 10-ից 10։ Ու վերջում մնաց այս երկու տարօրինակ լապշ։ Մեր լույսերը տարան։ Իսկ այս երկու տարօրինակ լապշաները կփորձենք հաջորդ հոլովակում, այնպես որ հետևիր, որ բաց չթողնես։